Սիմֆոնիա, ինչո՞ւ սիմֆոնիա, այժմ կա համոզվեք, թե ինչ է այս ամենը սիմֆոնիա և ինչի չեք կարողանում շատ լուրջ հասկանալ այս ամենը. Միայն հասկանալ է, որ Հայաստանի աղքատ արդեն ծայր աստիճան աղքատ մարդիկ, այսպես թե այնպես հնարավորություն չունեն որևէ բան կատարելու, բայց հին և նույնիսկ երեկվա փաստերը տարբեր երկրներում հուշում են, որ արդեն ոչինչ, եթե չունեն կորցնելու, ամեն ինչ կորցրել են, նրանք ավելի համարձակ և նրանք են կարողանում լինել շարժող ուժը, որը 33 տարվա ընթացքում Հայաստանում այդպես էլ չնկատվեց, որ կա այդպիսի ուժ Հայաստանում, որը կարող է որևէ բան փոխել։ Ավելի ճիշտ 88 թվականի, եթե փետրվարից վերցնենք, ապա 36 տարվա ընթացքում։ Դրա համար ամեն մի հարցի համար փնտրենք մեկ պատասխան, ամեն մի հարց պետք է ունենա միայն մեկ պատասխան։ Հայաստանի Հանրապետության կործանման ծրագիրը։ Այս ծրագիրը, ինչպես նշեցի, շատ վաղուց էր սրանց կողմից արդեն ստեղծվել։ Ինչի համար մեզ առաջին համաշխարհային պատերազմից հետո թողեցին, որպեսզի աշխատենք, քանի որ գիտությունը և տեխնիկան զարգանում էր, և եթե վերցնեք բոլոր բնագավառներում, ոչ թե այս տխմարության ասածը, այլ բոլոր բնագավառները և բոլորը վեր լուծեք, ապա կտեսնեք, որ ըստ տոկոսային հարաբերությամբ հայերը առաջին տեղում են բոլոր բնագավառներում։ Իսկ եթե տոկոսային հարաբերությամբ վերցնենք, օրինակի համար, 1 միլիոն հայից, եթե դուրս է գալիս 2 գիտնական, օրինակի համար, ապա առաջին 7-ը տեղերը դրանք ազատ են, որից հետո մյուս ազգերի մոտ արդեն 7 միլիոնից է 2 հատ դուրս գալիս, 8 միլիոնից։ Սա պետք է նաև հասկանալ։ Եվ այս սրիկաները լավ իմանալով այդ ամեն ինչի մասին, և իմանալով, որ հայը կարող է նույնիսկ աշխարհակալ լինել, պետք էր հայերի միջից տխմարներին ընտրել և դա կատարել, վերցնել հսկողությունը Մոսկվայի, իսկ Մոսկվան և Ռուսաստան Սովետական Միություն կոչված տարածությունը հսկվում էր KGB-ի պադվալներում գտնվող անգլիական լրտեսները, որոնց մի մասը հեղափոխություն կատարելուց հետո Ֆինլանդիայով դուրս եկան և առանց կռվի, առանց որևէ բանի Ֆինլանդիան դուրս եկավ Սովետական Միության կազմից, իսկ մյուսները չկարողացան դուրս գալ, ինչպես պայքարում էր Հայաստանը և Մերձբալթյան երկրները։ Պարզ է, որ այդ ամենը վերևից էր կատարված։ Եվ եթե մենք վերցնում ենք Ռուսաստանի, այստեղ Պուտինն է կամ սրանք են կամ այս տականքներն են, նշանակություն չունի, եթե վերցնում ենք ցանկացածի զրույցը տվյալ ժամանակաշրջանում համեմատում մյուսների հետ և այս տխմարների, այս սրիկաների, որոնցից հայի արյուն միայն որոշ չափով այս տականքի մեջ է, մի քիչ սրա մեջ և սրա, ապա կհամոզվեք, որ սրանց կատարածը, այս բոլորը միասին կատարվել է Հայաստանի նկատմամբ։ Ոչինչ չի կարող ոչնչանալ, եթե ներսից չոչնչացնեն։ Եվ դա սրանց ծրագիրն է։ Եվ այդպես է այդ
ամենը կատարվում, նախ ներսից եմ ոչնչացնում, իսկ եթե տեսնում եք, որ ներսից ոչնչանում է, ապա պետք է անմիջապես ներսից ոչնչացողին վերացնել, վերացնել անմիջապես։ Եվ այդ ամենը ցույց է տալիս ցանկացած երևույթ, ցանկացած երևույթ, եթե ուսումնասիրեք, կտեսնեք, որ նույնպես նման բաներ կատարվում են։ Ինչ շատ ժամանակ բերում էին նաև կրիմինալնի դեպքեր, գողություններ, հանցագործություններ եւ այլն, եւ փորձում էին, որպեսզի վերլուծեմ, հեռահար գտնեմ պատասխանը, թե ով կարող է դա կատարել եւ ինչու կարող է դա կատարել, եւ մոտիվը գտնել, ինչ մոտիվ ունի այս կատարողը, այն կատարողը, եւ միգուցե պատահական մարդ է կատարել, եւ միշտ ես գտել եմ պատասխանը, մարդիկ շնորհակալ են եղել դրա համար, իրենց եղածը հետ վերադարձնելու եւ այլն, բայց դա չի հարցը, հարցը նա է, որ դուք նույնպես պարտավոր եք եւ ցանկացած այ պարտավոր եք գտնել իրականությունը, իրականությունը, եթե այս տականքները չլինեին, եւ այս տականքը, որը Նիկոլյան ամբողջ բանդան է ինքը, այդ ելք է կոչում, ինչ է կոչում, այդ ամենը նա է կազմակերպել, սրանցից բռնած, նույնիսկ սրան 12 տարեկան հասակում բռնաբարվել եւ տարբեր բաներ, նույնիսկ սրան էս հոմոսեքսուալիստին վերջերս այդ մասին ասացին, եւ սրանք բոլորը այլասերված են, սա այլասերել է մանկուց, եւ սրանց նպատակն է, նույնիսկ սրան այնքան է այլասերել, որ քո նպատակն է հասնել ճշմարտության, ճշմարտությունը դա Սիոնն է, եւ Սիոնի ծրագիրը կատարել, եւ այս ոչխարին հսկելով Հայաստանը տանում են վերացման, դրսից սրանք չեն կարող որևէ մի երկիր վերացնել, եթե ներսից չլինի ճշնամի։ Օրինակի համար Իրաքը վերցրեցին, իսկ եթե Սադամի աղջիկը սրիկա չլիներ, Սադամին երբեք չէին գտնի, եւ Սադամը կհեռանար այդ երկրից, գաղտնի կմնար, միգուցե որոշ ժամանակ իրականության մասին պատմեր, որ ինքը սրանց լրտեսն է եղել եւ սրանք իր գործողությունները կատարելուց հետո Սադամին վերացրեցին, կամ պետք էր արդեն իրաքյան նավթը, գազը սրանց, երբ որ կրում էին տանկերներով Ավստրալիա, Ամերիկա, Անգլիա, եւ Անգլիայում նույնիսկ կարելի ասել մի քանի անգամ ավելի մեծ տարածություն, քան օրինակի համար Աբովյանն է, այդքան մեծ տարածության լիճ են կազմել եւ լճում Իրաքից գողացած նավթն է այդտեղ, նույնը նաեւ Սիրիայից։ Այդ մասին թողնենք, եւ սրանց էս բոլորի բերանը, եւ սրանց հետեւը պահողների, հայկական մլիցեքին միայն չեմ հասկանում, էս քանի պահողների, իսկ սրանց հասկանում եմ, սրանց բերանը, էս երկուս եւ էս հինգի բերանը, լեզու դնողը սա է, սա է ասել, էսպես արեք եւ էսպես պետք է անեք։ Մի քանի ֆիլմերում ես նշել եմ, որ սա արտահայտեց 2008-9 թվականին, որ Պուտինը պետք է լինի երրորդ համաշխարհայինի Հիտլերը։ Պուտինը ասեց, ես իրենց տանը եղել եմ, ինչի պետք է նա այդպես բան ասել, թե պետ ասել էր։ Պուտինը չի կարող իր տիրոջը վիրավորել, ոչ էլ սրանք կարող են, տերը ինչ ասել են, նրանք պետք է այդ ամենը կատարեն, նույնը սրանք։ Եթե ձեզ թվում է սրա փոխարեն Տրամպն է լինելու, Տրամպը հայերին փրկելու է, նույնիսկ այդտեղ սխալվում եք, ամբողջը գնում է Հայաստանի ոչնչացման, իսկ եթե ներսից նրանց պետ չլիներ ոչնչացնելը, ապա հազար հոգեանոց ամերիկյան դեսպանատունը վաղուց էր սրանց հետևը խուզել,
Հայաստանը վերցրել եւ նույնիսկ հայկական բոլոր հողերը Թուրքիայից, Ադրբեջանից եւ ստեղծել մի ամսվա ընթացքում այնպիսի մի երկիր, որ բոլորը երանի կտային Հայաստան վերադառնալը։ Սա փաստ է, ձեզ թվում է, թե շատ ժամանակ ասում են Սինգապուրը կառուցեց այս ինչը, Սինգապուրը սրանք նույնպես սրա կառուցածն է, կամ Հոնկոնգը, կամ մյուսները, Սինգապուրից հարավային Կորեան եւ Ճապոնիան ամեն օր մուծվում են այն, ինչպես ասում են, խառաչը, ինչ նալոգը, որ դրվել է նրանց վզին, եւ գնում է սրանց կրպանը։ Նույնը սրա մայրը իբր հանձնեց Հոնկոնգը։ Ձեզ թվում է ինչի հանձնեց, չհանձնեց, 15 միլիարդ չինական ԱՄՆ դոլար, 15 միլիարդ օրական կորչում է այդ Հոնկոնգյան բանկերում, այսինքն ոչ թե կորչում է, գնում է սրանց կրպանը, այդ ինչպես Աբրահամովիչը փախավ եւ այլն եւ այլն, այդ բոլորը հին ֆիլմերում կարող եք դիտել։ Եվ ամենակարևորը, սրանք արտահայտում են, բայց սրանք արտահայտելով եւ հայ ոստիկանն է սրանց հետեւը փրկում, եւ Հայաստանում 36 տարվա ընթացքում չեղավ որևէ մեկը, որ սրանցից գոնե մեկին փորձ կատարեր վերացնել, դա արդեն ամենատաղտկալի երևույթն է աշխարհի երեսին։ Եվ եթե մենք դիտարկում ենք, ապա սա է սիմֆոնիա։ Դուք սա չեք նկատում, բայց այս սիմֆոնիայի, որը նման է Շոպենի գրած տրաուրնի մարշին, մեզ համար, իսկ իրենց համար Բեթովենի 9-րդ հաղթական սիմֆոնիային, ապա կտեսնեք, որ բոլորը այստեղ կատարում են իրենց հրահանգները, ոչ սրան էր պետք Հայաստանի վրա հարձակվել եւ այլն, իմանալով հանդերձ, որ Ադրբեջանը օթում կախված երկիր է, ոչ սրան էր պետք սրան օգնել, ոչ սրան էր պետք սրա ստիպեր, որ Հայաստանը վերցնել, ոչ մեկին պետք չէր, միայն սրան էր այստեղ պետք, սրան էր պետք Հայաստանը վերացնել եւ սրան էր պետք փող աշխատել Հայաստանը կվերանար, թե ինչ կվերանար այդ միջոցով։ Եվ այս սիմֆոնիան, որի դիրիժորը սա է, իսկ այս մնացածը կատարողներն են, սա փաստ է, իսկ Հայաստանից այսօր եւ ընմիշտ են, Խաչիկյան մեկը կար, դրա մասին մի քանի ֆիլմ առաջ գրեցի, որ ճիշտ բաներ է ասում, բայց այդ Սրիկան նույնպես Պուտինյան Սրիկա է, միայն մեկ հաղորդում ես դիտեցի, որի ժամանակ ճիշտ էր քննադատում, իսկ մնացածը նորից կողմնորոշված, եւ այդտեղ չեմ գտնում որևէ մեկին, որը կարող է ինչ-որ ուղղությամբ կամ որևէ երկրում ապրելով, կան մի քանիսը, որոնք միայն դրանց շահերը դրանց կողմից են դիտարկում այդ ամենը, իսկ հայկական իրական շահից ելնելով ոչ մեկը ոչինչ չի քննարկում։ Եվ սիմֆոնիան սա է, սա է, որ բոլորը միասին եւ այս տականքին դրել են, ինչի համար եմ ասում, վերացրեք սրանց բոլորին, քանի որ դրանից հետո, ինչպես նշեցի, Մայքլին, որը հանդիսանում է Մերկիլիկյան Հայաստանի թագավորության հետնորդը, սա էր համոզել, որ Հայաստանը այնքան է լպրշացել, լկտեացել, որ վերացնելու պահն է, եւ դրանից հետո կտանք նոր Հայաստան, բերեք դրսից այր։ Այդ սրիկայությամբ սա խափելով Մայքլին, իսկ այժմ աշխարհը մեզ մեղադրելու է, որ հայերն են ընտրել սրան։ Այստեղ ինչն է կարևորը, երբ որ լսում ես հայկական բոլոր ելույթները, Հայաստանից դուրս եկած թեկուզ դրսից, միշտ նշվում է, որ Սերժի ժամանակ ասում էին,
Լևոնի առաջին ընտրությունից հետո երկրորդին, երբ որ հաղթեց Պարուհի Հայրիկյանի հետ այդ Վազգեն Մանուկյանը, ապա բոլորն ասում էին ընտրությունները կեղծեցին։ Ռոբերտի ժամանակ երկու անգամ էլ ասացին ընտրությունները կեղծեցին։ Սերժի երկու անգամ էլ, թե երեք անգամ էլ ասացին ընտրությունները կեղծեցին, բայց Նիկոլի ժամանակ ասացին ժողովուրդը Նիկոլա Արցախը կրվեց պատերազմը, բայց նորից ընտրեց նրան։ Սա ոչ թե հայ ազգն է Նիկոլին ընտրել, այլ սա կազմակերպեցին այնպես, որ ազգի վրա գցեն Հայաստանի վերացումը, և եթե դրանից հետո այն հայերը, որոնք աշխարում պրագնոզ են ներկայացնում կամ որոնք կարող են ինչ-որ բան ստեղծել աշխարին վերացնելու կամ աշխարին ստիպելու իրենց օրենքներով ապրել, ապա սա իր ձեռքերը լվանում է դրանից, մեղքը գցելով հայ ազգի վրա, իբր հայ ազգն է երկրորդ անգամ սրան ընտրել։ Դրա համար հասկացեք, ամեն մի ասացի շարունակությունը կամ իմաստ է, ինչ են այդպես բոլորը Հայաստանում, որ հաղորդումը միացնես, որտեղ միացնես, ում փորձես փողոցում կանգնացնես, թե որտեղ, հայ ժողովուրդն է ընտրել Նիկոլին, այսինքն հայերը ցանկանում են վերանալ և հայերը ընտրեցին Նիկոլին։ Սա այն կեղծիքն է, երբ որ կեղծիքներով Նիկոլի ընտրությունների ժամանակ Նիկոլը անցավ, Սերժիկը անցավ և Ռոբերտի կուսակցությունը։ Իսկ իրականությունը որն է։ Իրականությունը սա, որքան էլ ցանկանար, եթե ներսը լիներ ամուր, չէր կարող Հայաստանը վերացնել, դեռ ընդհակառակը ադրբեջանցի կփախչեին Հայաստան աշխատելու և թուրքերը, երբ որ Հայաստանը լիներ իրոք իրական հայերի ձեռքում երկիր, բայց այս խաժամուժը, որը իրենից ոչինչ չի ներկայացնում, և սրա ապրելը ավելի վնաս է սրանց ապրելը հայ ազգին կամ սրանց սատկելը, սկսած սրանց այս երկուսից, վերջացած ամենավերջին այս սպորնիկներով, ապա կհասկանաք, որ իրականությունը դա է, ներսից են ամեն ինչ նախ վերացրել։ Ես նշել եմ ֆիլմերում, ցուրտ ու մութ տարիները, 1200 խոշորու միջին գործարաններ, սով և այլն, Ռոբերտի սրիկայությունները ամբողջ Հայաստանը Ռուսաստանին հանձնել, Սերժի նարկոմաֆիան մտցնելով Հայաստանով Հայաստանին արժե զրկել և այլն, նույնիսկ քանդելով հայկական ամենաբարձր աստիճանի նմուշները, որ հայերը ամենահնագույն ազգն են, որոնք տիեզերքը հասկացել են, մեծամոր քարերը և այլն, թե Սերժի, թե այս լկտու ժամանակ, այդ բոլորը հրահանգները սրանց եկել է, սրանք կատարել է, և այս տխմարները, այս ոչխարը հատկապես, որը կորցրեց եղբորը, որը կարող էր եղանակ փոխել Հայաստանում, այս ոչխարը իր ֆաբրիկայի և իր ընտանիքը պահելու համար ոչ թե միայն Նիկոլի, այլև Ալեևի ու Էրդողանի հետևն էլ կհամփորի առանց ամոց զգալու։ Եվ այս պորնիկը ստեղծեց հրեական այն ամբողջ խավը, որը ոչնչացրեց Հայաստանը։ Դրա համար այն հայ խիրուրգը, որ միշտ ելույթ էր ունենում, ասում էր, որ մի հրեա ասեց 30 տարի հետո Հայաստան չի լինի, այդ լավ հրեան հայտնել էր, որ զգույշ եղեք հայերը, զգույշ եղեք, ցանկացած երկրում, ցանկացած ազգի մեջ էլ կամ ցեղի մեջ էլ կա նորմալ մարդ, որը կարող է նորմալ մտածել, նորմալ գործել։ Եվ եթե ներսից սրանք չոչնչացնեին, ներսից չեն կարող ոչնչացնել։ Եվ եթե այսօր կարծում եք, որ սրանցից որևէ մեկը այսօր անգործ է կամ չունի իր փայաբաժինը, սա բոլոր խողովակներով բոլորին իրենց փայաբաժինը տալիս է, որովհետև ցանկացածը, որը այսօր չի երևում, ցանկացած պահի նա
սրա ցուցակում սա ոչ թե գիրք է գրում, այլ ցուցակները, թե որը որքան բոզի տղա է, որը որքան ծախող է, ինչ կարող է անել, ցանկացած պահի նրանց հանելով դագաղից նորից բերում է գցում քաղաքական դաշտ, որպեսզի երկիրը ավերեն ոչնչացնի։ Միայն ներսից է հնարավոր ոչնչացնել երկիրը, եւ ոչ ոքից մեկ բողոքի, միայն բողոքեք այն սրիկաներից, որոնք հայտնում են, որ չէ, հայացքն է ընտրել Նիկոլին, վախենալով, որ Սերժը կամ Ռոբերտը չգար։ Եթե Սերժը կամ Ռոբերտը չգար, այլ լրփի լակոտներ, հայացքը կարող էր ընտրել այնտեղ Վարդան Ղուկասյաններ, Վարդան Ղուկասյանը դոդը, դոգը, դոգներ, այնտեղ Սամոներ եւ այլն, կարող էին ընտրել նրանց, մեկ ուրիշներին կարող էին ընտրել, մի քանի լավ տղա էլ կան այդտեղ, այս նրանց կարող էին ընտրել, ինչի հատկապես ընտրվեցին այդ երեքը, որպիսի ազգին վարկաբեկեն եւ ազգի ոչնչացումը գցեն հենց ազգի վրա, այս ամենը վերևից կազմակերպված է, հայերը չգտան, այժմ ասեմ, այն տրիլիոնները, որը սրանց միջոցով ստիպեցին, որ հայերը նույնիսկ դրսից աշխատելով վերեցին, լսրեցին սրանց գրպանները, թեկուզ բարեկամներին մի քանի $100 ուղարկելով, նաև կուրսերի մեջ սրանք այդ ամենն էլ լափեցին, այդ բոլորը սրանց գրպաններում է, այստեղ ներկայացել եմ Սաշիկին, այս մյուս դեբիլին, ներկայացել եմ նաև Գոնսալեսին, Ռոբերտի Ճտին, որը միլիարդատեր է, ինչով է դարձել միլիարդատեր կամ Հայաստանում լավ տղա, կամ սրալ աղբերը, որը Կանադայում ու ԱՄՆ-ում ֆրֆռում է, կամ այս լակոտը, որը Հայաստանում է Նիկոլի հետ կեղծ լավ հայեր խաղում, սրան չեք կարողանում գտնել, ձեր ամենամեծ Հայաստանը կործանողի թշնամու լակոտը, որը Ամերիկա հայերի 70%-ից գործանատերն է, ինչը չեք կարողանում գտնել ոչնչացնել, միգուցե ասեք, որ խեղճ ու կրակը խեղճ ապրում է Ամերիկայում, կամ ամերիկացիք չգիտեմ, որ սա ում լակոտն է եւ ինչ գումարներով է այնտեղ Լոս Անջելոսը եւ շրջապատը Կալիֆոռնիայի նահանգում այդքան հիմնարկներ ղեկավարում, կամ սրա աղբերները, այդ մասին չգիտեիք, հայերը չէի կարող նույնիսկ սրանց գլխատել, որից հետո նրանք նույնպես ահու սարսափի մեջ լինեին Հայաստանում, չարեցիք ձեզ են անում, այսպես է, կին ունի երկու ծայր, մի ծայրը քո փորը կարող է մտնել, մյուսը հակառակորդի, նայած թե ով է ավելի ճարպիկ, եւ հայերը տեստեղ գտնվեցիք աշխարհի ամենախեղճ իրավիճակում, երբ որ հայ արի ազգին դա հայլ չէր։ Այժմ վերջին նորությունները, որը դուք ինքներդ էստեղ չհասկացաք, այս տխմարը եւ իր ընտանիքի Պորնիկը եւ փոքր լակոտնա, թե որն էր, գնացել էին այս սրբապղծին ընդառաջ, Վատիկան էին գնացել, իսկ գիտեք ինչ էին գնացել, Ադրբեջանում գտնվող Քուր Արաքսից այս կոմ գտնվող եւ հայ մանթաշով եւ մի քանիսի փայատերը սա է հանդիսանում, քանի որ նրանց վերացնելով նրանց փաստաթղթերը գտնվում է այս Պորնիկի ձեռքին, իսկ Հայաստանը վերացնող այս տականքը գնաց, որպեսզի սրան հանձնի Հայաստանի բոլոր եկեղեցիների եկեղեցյա պատկան հողերը եւ եկեղեցական հարստությունները սրան Հայաստանը, քանի որ վերանում է, իսկ դուք ինքներդ էլ չհասկացաք, թե այս Պորնիկը ինչի գնաց այստեղ, չհասկացաք, թե այս Պորնիկը արձակուրդ վերցրեց, ինչի գնաց Գերմանիա, ինչ հրահանգներ ստացավ, ինչի գնաց Լոնդոն, ինչ հրահանգներ ստացավ, այսօր Հայաստանի նաև
օրքներ քին է կպչում, Հայաստանի հիմնական փաստաթղթին է կպչում, որ այդ ամենը սխալ է, եւ այսօր գնացել է հանձնելու Հայաստանի եկեղեցիներին պատկանող տարածությունները եւ հարստությունները եկեղեցում Հայաստանի հանրապետության տարածությունում գտնվող հայ առաքելական եկեղեցու պատկան բոլոր ամեն ինչը հանձնում է սրան։ Սա է սրա գնալու նպատակը։ Դուք ինքներդ չհասկացաք, թե սա ով է եւ սա ինչ է կատարում եւ ինչեր պետք է դեռ կատարի հետագայում, կհասկանաք, երբ որ թուրքը կսկսի ձեզ դոփել։ Այժմ մի քանի մարդու սա ձեզ չի վերաբերում, ներսից թե դրսից։ Մուրադ Խալթեցու հրահանգով շտապեսնում է Իվան Նվիանովիչը եւ երկրորդ անձնավորությունը, իրենք գիտեն կկարդան, պիտի արագացնեն Ռուսաստանի Դաշնության շարժական ատոմային հրթիռների ինքնակառավարումը եւ հարվածել միջին ասիական հինգ հանրապետությունների նախատեսված օբյեկտներին, ինչպես նաեւ Բորենիներին։ Սա ձեզ չի վերաբերվում, բայց ասեմ այստեղ, որպեսզի մեզ թուրան չկազմեն, ամենահարմարն է սա այդ դեպքում ըստ Մուրադ Խալթեցու, եթե արագացնում են Իվանովյանիչը եւ այս հանձնավորությունը եւ 12 օբյեկտներից հարվածելուց հետո անգլոսաքսերը միջին այս երկար ժամանակ չեն մտնի, գոնե մի 20 տարի, սա է նպատակը։ Իսկ այժմ ավելի ձեզ համար հետաքրքիր եւ ամենասաստկալի լուրը, եթե դուք սպասում եք, եթե եկավ Տրամպը ձեզ համար լավ բան է լինելու, Տրամպը Նիկոլի նման խելագար տեսք է ընդունում, իբր ոչինչ չի հասկանում, ինչ որ սխալ բան կատարելով կամ մարդկությանը ընդդեմ բան կատարելով, այնպես որ նա, ինչպես Հիտլերին են պատրաստել, Տրամպին են պատրաստել, Նիկոլին են պատրաստել, նույն քայլերով է դիմելու եւ ինչ հրահանգ ստացել է, դա էլ կատարի։ Եվ Վատիկանից ստացած մեր տվյալներով Նիկոլը ամբողջ հայ առաքելական եկեղեցին ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհում գտնվող առաքելական հայկական եկեղեցիների բոլորի հարստությունը հանձնում է այս տականքին, որը նաև Ալիևին հրահանգներ տվեց, որ ինքը դեմ չի լինի, որպեսզի Հայաստանի եւ Արցախի վրա հարցակվի, եւ դուք տեսաք որևէ մի անգամ, որ սա դիմեր աշխարհին, փրկեք մեր քրիստոնյա եղբայրներին, 120,000-ը մահանում են եւ այլն եւ այլն, իսկ այսօր ինչ է ընդունել սրան։ Իսկ եթե ձեզ թվում է ռուս-ուկրաինական պատերազմը, դա ձեզ օգուտ է տալու, դա ձեզ ոչ մի օգուտ էլ չի տալու, ինչպես նշել եմ, Ռուսաստանի պարտությունը կարող է ձեզ մի քիչ օգնել, Ադրբեջանի ուժը քիչնի, Ռուսաստանը միանգամից իր տարածությունով, նախորդ ֆիլմում նշեցի, իր տարածությունով եւ Ուկրաինայով կհանձնի նավթն ու գազը, դա մի քիչ կփրկի եւ նաեւ կփրկի այս հարցը, եւ Ռուսաստանը եւ Չինաստանը նույնպես շնորհակալ պետք է լինեն այս ամենի համար, այս մասին ես նաեւ նշել եմ, որ միջին ասիական երկրներից է հարվածելու ատոմային, Ամերիկան հարվածելու է ատոմային զենք ունեցող երկրներին։ Միևնույն ժամանակ նաև Ղազախական ատոմը կարող է օգտագործել եւ միանգամից միայն հրթիռներ տեղափոխել Ղազախստան եւ այդպիսով վերացնել, բոլորին դարձնել ճմու։ Սա է։ Իսկ եթե ձեզ լոլոներ են կարդում, սա գնաց այնտեղ, այստեղի արտգործնախարարը այսպիսի արտահայտություն արեց ինչի համար։ Այդ հաղորդողները, հաղորդավարները Հայաստանում նստած են ձեր ուղեղը լվալու, եւ ամեն օր իրենց գրպանը
$50 է, թե $100 է, թե $10 է դնելու համար ցանկացած սուտ խոսալու։ Ինչ եմ ես քիչ խոսում եւ հազվադեպ եմ ելույթ ունենում։ Ելույթ եմ ունենում նրա համար, որպեսզի ձեզ նախապատրաստեմ ամեն ինչի եւ դուք հասկանաք, որ մենք երկիր չեն կարող ունենալ։ Ես սովետական միության ժամանակ դեռ հասկանում էի, որ սովետական միությունը պետք է վերանա, քանի որ նշել եմ, պապիկս գնում էր թանկ արգելված գրքեր, որոնք կարդում էի, հայրս էր կարդում, հետո տալիս էր ինձ, կարդում էի այդ գրքերը, նույնիսկ մեկ գրքում այդ մասին հետագայում, եթե կցանկանաք խոսեմ, որ այժմ նշանակություն էլ չունի, Կրեմլի 50%-ից ավելին հայեր են եղել, Ստալինի ձեռքով բոլորը վերացվեցին, միայն մի կոյան մնաց, 50%-ից ավել հայեր են եղել, եւ մեկ մտածի, որ հայերի մեջ չկան այնպիսիները, որոնք կարող են եղանակ փոխել, միայն Լևոնը ամենակեղտոտ քայլը կատարեց հայ ազգի նկատմամբ, եւ այսօր Էրդողանը եւ Ալիևը ավելի ճիշտ են եւ պարծենալու ավելի շատ տեղ ունեն այս երկուսը, թեկուզ նաեւ Ռուսաստանը։ Հայերը նշում են, որ հայ ազգին առաջին համաշխարհայինի ժամանակ եւ դրանից հետո Ռուսաստանում նույնիսկ երկրորդ համաշխարհայինի ժամանակ միշտ ճնշել, ոչնչացել են եւ ռուսները, եւ թուրքերը, եւ ազերիները։ Ճիշտ է, դա ճշմարտություն է։ Բայց եթե հաշվենք տոկոսային եւ մարդկային տվյալներով, ապա հայ ազգին եւ Հայաստան կոչվող հողակտորին ավելի շատ վնաս է տվել այս տականքը սրանց հետ միասին, քան սրանք միասին վերցրած։ Եթե ներսից սա չկատարեր, այսօր Հայաստանը կուննար 5 միլիոն առողջ, դատող, աշխատող, մտածող մարդիկ, եւ սրա նմանները ղեկին չէին կարող լինել, սրանց նմանները։ Եվ այսօր Հայաստանը վերանում է սրանց երեսից, իսկ սրանց կատարածը դա միզերային քայլ է սրանց կատարածի համար։ Եթե Ալիևը 120,000 արցախցիների դուրս քշեց Հայաստանից դեպի մահացող Հայաստան, ապա այս տականքների ժամանակ ամեն կվարտալ, ամեն 3 ամիսը 120,000 հայ է հեռացել Հայաստանից։ Եվ հիմա սա է ավելի մեծ մարդասպան, թե սրանք բոլորը միասին վերցրած։ Դրա համար ամեն ինչը դիտարկեք մաթեմատիկորեն, դիտարկեք սառը ուղեղով, թե ով որքան վնաս է տվել ձեզ։ Ալիևը դուրս մղելով այդ մի քանի հնագույն տները, մի քանիսի հայկական գումարներով ստեղծված պալատներն է վերցնում, իսկ սրանք ինչ կատարեցին, 4 տրիլիոնից ավելի գումար ամբողջ Հայաստանի իրենց տերերի քամակը կոխելով նույնպես լափեցին, տրաքեցին Հայաստանին, դարձնելով ամենատկար, ամենաաղքատ երկիրը։ Եվ սա է իրականությունը։ Իրականությունը Հայաստանին ամենամեծ վնաս տվող այս տականքն է իր ճտերի հետ միասին։ Իսկ եթե ես ասում եմ վերացնել այս տականքին, որ սա ում համար է ոչնչացնում Հայաստանը, այս ջհուդ պորնիկի համար, եւ հայերը տեսօր աշխատում եք այս ջհուդ պորնիկի մոտ մտածելով, որ 1000 կամ $500 ստացակ եւ ավտոլցակայանում կամ ավտոլվացման պունկտում եք քնելու եւ դրանով ուրախ եք, որ հայ եք ապրեցիք, դրա համար է ձեր հայությունը, կամ հենց որ Հայաստանի պետք կլինի սահրան, կտա բոլոր այդ սրա մոտ աշխատող հայերը, դուրս կգա պլակատները ձեռքիդ, հանուն Հայաստանի եւ այլն։
մահացել է, մահացել է, մերցրել է Հայաստանը, մերցրել է ազգը, եւ այսօր ճիշտ է, ես ապացույցներով կարող եմ ապացուցել, որ Տեզերքում Աստված չկա, բայց դուք Աստվածավախ լինելով այսօր ձեր եկեղեցին է արդեն նվեր տալիս սրանց, քանի որ Հայաստանն այլևս չկա։ Մտածեք այս մասին, ոչխարներ։ Մտածեք եւ մտածեք, որ եթե հայ եք, նույնպես մարդ արարածը եւ ցանկացած կենթանի պետք է ունենա վրեժխնդրություն։ Այսքանը։